Սպասվող լրահոս, իրադարձություններ, որ դեռ տեղի չեն ունեցել։ Հարմենպրեսի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Բարև ձեզ, Արմենպրես պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիոյի եթերում ներկայացնում է այն ամեն ինչի մասին, կկարդաք, կլսեք ու կտեսնեք այսօրվա լրահոսում։ Այս տարի լրանում է Եվրոպայի Հայդատի հանձնախմբի հիմնադրման 15-ամյակը։ Հանձնախմբի նախագահ Գասպար Կարապետյանը, ով այսօրերին որպես դիտորդ Արցախում էր, այսօր փետրվարի 24-ին Արմենպրեսի մամուլի սրահում կհանդիպի լրագրողների հետ։ Նա կներկայացնի հանձնախմբի ձեռքբերումներ, ինչպես նաև կանդրադառնա առաջիկա անելիքներին։ Այսօրը բավական հագեցած են ներքաղաքական մամուլի ասուլիսներով, թե խորհրդարանական ընտրություններին մասնակցող, թե չմասնակցող քաղաքական ուժերի բազմաթիվ ներկայացուցիչներն այսօր կհյուրընկալվեն տարբեր մամուլի կենտրոններում։ Նրանք կներկայացնեն իրենց դիտարկումները ներքաղաքական վերջին զարգացումների վերաբերյալ։ Հագեցած օր է սպասվում սոցիոլոգ Հարոն Անդիբեկյանի համար, նա մեկ օրում հանդես կգա երկու մամուլի ասուլիսով ներկայացնելով ընտրությունների վերաբերյալ սոցիոլոգիական նախնական հարցումների արդյունքները։ Երևանում կանցկացվի Հայաստանի համայնքների միության անդամների ընդհանուր ժողովը։ Տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանը, Եվրոպայի խորհրդի տեղական և տարածքային իշխանությունների կոնգրեսի տարածաշրջանների պալատի նախագահ Գուն Մարիթ Հելգեսենը կներկայանան բացման խոսքով։ Ժողովի նպատակն է ամփոփել միության վերջին տարիների գործունեությունը, ներկայացնել ձեռքբերումները և 2016-2020 թվականների ռազմավարությունը։ Ի դեպ, այսօր կանցկացվի նաև լավագույն համայնք 2016 մրցանակաբաշխության արարողությունը։ Օրերս կառավարությունը որոշում կայացրեց թույլատրել Ռուսաստանի քաղաքացիների մուտքը Հայաստան իրենց ներքին անձնագրերով։ Ինչ կտա այս որոշումը Հայաստանի ներգնա ቱրիզմի ոլորտի զարգացման համար եւ ինչ ներուժ ունի Ռուսաստանի շուկան։ Այս եւ այլ հարցերին կանդրադառնան Զբոսաշրջության պետական կոմիտեի նախագահ Զարմինե Զեյթունցյանը, Լորես Զբոսաշրջային կազմակերպությունների խմբի հիմնադիր Վլադիմիր Գևորքյանը։ Սփյուռքի նախարարությունում կներկայացվի եգիպտացի արաբ նկարչուհի Ռիհամ Աֆիֆիի «Լեգենդների աշխարհում» պատկերագիրքը։ Ռիհամ Աֆիֆիի Հայաստանի անկախության 25-ամյակին նվիրված «Լեգենդների աշխարհում» պատկերագրքում ներկայացված են Հայաստան կատարած 3 ուղղությունների արդյունքում ստեղծված հայաստանյան բնանկարները։ Ներկա կլինի Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանը։ Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում կկայանա Հայկյան մրցանակաբաշխությունը։ Երիտասարդական այս մրցանակաբաշխության նպատակն է խթանել ուսանողական ինքնատիպ նախաձեռնությունները գիտության ոլորտում, երիտասարդների ներգրավվածությունը, միջազգային համագործակցությունը և երիտասարդական քաղաքականության իրականացման այլ ոլորտներում կատարված աշխատանքները։ Հայաստանում փետրվարի 26-ին կնշվի Բարեկենդանը, մեծ պահքը կսկսվի փետրվարի 27-ին և կտևի մինչև ապրիլի 16-ը։ Արարատյան հայրապետական թեմի Նոր-Նորքի Սուրբ Սարգիս եկեղեցու խորհրդակատար Տեր Կարապետ Քահանա Կարապետյանը, ազգագրագետ Խորեն Գրիգորյանը կխոսեն տոնի խորհրդի մասին։ Այս և այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքեջում և լսել լրատվական ռադիոյի եթերում, հետևեք մեզ Twitter-ում և Facebook-ում։ Դուք լսեցիք Սպասվող լրահոսը, իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց Armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armenpress, իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։